Դիլիջանում ժամանակակից քաղաքային արվեստի միջոցով Common Senses նախագծի շրջանակում արդեն տեղադրվել են չորս ինստալյացիաներ, որոնք ներկայացնում են տարբեր թաղամասերի ինքնությունն ու պատմական հիշողությունը։ Նախագիծը կյանքի է կոչվել Դիլիջան Space հետազոտական և մշակութային կենտրոնի, Դիլիջանի զարգացման հիմնադրամի և UWC Դիլիջանի միջազգային դպրոցի համագործակցությամբ։ Չնայած քաղաքային թաղամասերի հարուստ պատմությանը և բազմազանությանը, Դիլիջանը բախվում է արտաքին միջավայրում իր ինքնության անբավարար տեսողական ներկայացման խնդրին։ Դիլիջանի բազմազան կողմերը իրենց հետքն են թողել յուրաքանչյուր թաղամասի վրա։ Մենք մեր առջև խնդիր դրեցինք բացահայտել և գեղարվեստականորեն արտահայտել այս թաղամասերի անհատականությունը քաղաքային միջավայրում։ Այս տեսլականն իրականացնելու համար մենք մեկնարկեցինք բաց մրցույթ, որին ստացանք 47 հայտ տարբեր երկրներից ժամանած նկարիչներից։ Ընտրության գործընթացից հետո մենք մասնակիցներին հրավիրեցինք մասնակցելու արվեստի ռեզիդենցիայի, որի ընթացքում ստեղծվեցին ներկայացված արվեստի գործերը։ Այս նախագիծը ոչ միայն ներգրավեց մասնագիտական արվեստագետների համայնքին քաղաքային տարածքը հասկանալու գործում, այլև մեկնարկեց կարևոր երկխոսություն Դիլիջանի անցյալի և ներկայի միջև, ներգրավելով տեղի բնակիչներին։ Մենք կարողացանք ընդգծել քաղաքի թաղամասերի յուրահատկությունը և դրանց բնույթն ավելի տեսանելի դարձնել բնակիչների և այցելուների համար։ Պատմական Դիլիջանին նվիրված «Շաբակ» ինստալյացիան, որ ստեղծել է Արման Բադեյանը, տեղադրված է «Տուն Արմենի» հյուրատան տարածքում։ Այն ներկայացնում է վեց օբյեկտից բաղկացած կոմպոզիցիա։ Նրա սրտում ավանդական փայտե շաբակն է, որը տաք արևի տակ դառնում է քաղաքի պատմության կենդանի խորհրդանիշը։ UWC Դիլիջանի միջազգային դպրոցի բակում տեղադրված երկրորդ աշխատանքը՝ գիրքը, Սաշա Վոլոդինայի և Կիրիլ Պերնատկինի ստեղծագործությունն է։ Երկաթբետոնե երկու սալերից ձևավորված բաց գիրքը միացած է թափանցիկ ապակով, իսկ ներսում փորագրված հայերեն և ռուսերեն տեքստերը հիշեցնում են Պապանինոյի՝ բազմազան համայնքների խաղաղ համակեցությունը։ Թախտա թաղամասի անցյալը ներկայացված է Քսենիա Էլիայի «Աչք» ինստալյացիայում։ Կիսահայելային խորանարդը իր մեջ տեղադրված տեսախցիկով այցելուներին առաջարկում է յուրահատուկ դիտակետ։ Լանդշաֆտը կենդանի պատկերի նման արտապատկերվում է ներսում, իսկ հայելիները բացում են արտաքին իրականության նոր հորիզոններ։ Վերջինը Հոգուի խմբի ստեղծած «Շամախյան կատու» աշխատանքն է։ Տուֆից ու տրավերտինից կերտվող հսկայամարմին կատուն իր մակերեսին կկրի Շամախյանի երեխաների փորագրած պատկերները անտառի կենդանիներով ու բնապատկերներով։ Նոր ինստալյացիաները, տարածվելով Դիլիջանի տարբեր թաղամասերում, կարծես նոր սյունակներ են կարծրացնում քաղաքի ժամանակակից մշակութային քարտեզում։ Դիլիջանի բուն պատմությունը հենց նրա մարդիկ են և նրանց հայացքը սեփական քաղաքի վրա։